Հարգելի գործընկերներ, Սահմանադրական դատարանի նման տեսակ որոշման ականատես եղել է ինքս նախկինում ևս։ Այս որոշումը տարբերվում է մեկ կարևոր հանգամանքով, ցավոտ հանգամանքով։ Այն կայացվեց 2026 թվականի հուլիսի 4-ին Սահմանադրության օրվան ընդառաջ։ Եվ Սահմանադրության օրվան ընդառաջ արձանագրվեց, որ Հայաստանում կա սահմանադրություն, կա սահմանադրական դատարան, բայց չկա սահմանադրականություն, չկա սահմանադրական արդարադատություն։ Սահմանադրական արդարադատության համար առաջնային է իհարկե սահմանադրական դատարանի կազմի լեգիտիմության խնդիրներ, որը ցավոք չհաղթահարվեց։ Սահմանադրական դատարանը հենց ինքը հրաժարվեց իր իսկ կազմի լեգիտիմության խնդիրը հաղթահարել։ Այն, որ այս ընտրություններին ընտրախախտումների հետ կապված հանգամանքները անվիճելի էին, կարծում եմ ակնհայտ է։ Այն խնդիրները, որոնք մենք ներկայացրել էինք, գնահատողական դատողությունների տիրույթից դուրս էին։ Դրանք ակնհայտ էին, դրանք հայտնի էին, պարզապես դրանք պետք է նաև իրավական կերպով ճիշտ ամրագրվեր։ Եվ դա ամրագրվեց։ Արդյոք դա տվեց այն արդյունքը, որը կլիներ արդարության պահանջի բավարարումը։ Ոչ։ Սա խոսում է համակարգային խնդիրների մասին, որը մենք ունենք Հայաստանում։ Հնարավոր է այս սահմանադրական դատարանում տևական, տևած դատական նիստերը մեր մի քանի այլ նաև հայրենակիցների համար լինեին ինչ-որ տեղ ճանաչողական։ Հնարավոր է։ Դա անհրաժեշտ էր, կարծում եմ, այո։ Ըստ ձեզ բարձր դատարանի վրա քաղաքական ազդեցություն եղել է, թե ոչ։ Բարձր դատարանի դատավորներից մեկի նույնիսկ հարցադրումները քաղաքական իշխանության խոսույթից էին։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Սպասելիքներ չունեին, ընդդիմադիրները ոչ մեկ չուներ, այս գործընթացը ինչի համար նախաձեռնել է, Ինչ տվեց ընդդիմությանը նաև։ Կներեք, բայց սպասելիքներ ընդհանրապես չունենալու տրամաբանությունը ես չեմ կիսում, բայց սպասելիքներ ունենալու նաև մոտեցումը պետք չի նույնացնել ռոմանտիզմի հետ կամ իրականությունը, այսպես ասած, պատշաճ չգնահատելու հետ։ Մեկ հարց կար, որը բոլորի համար անվիճելի էր։ Պայմանական հավանականությունը, որ սահմանադրական դատարանը կունենար այդ քաջությունը, անվավեր ճանաչելու ընտրության արդյունքները։ Ի դեպ, չէ, հարցադրումը մինչև վերջ թույլ տվեք պատասխանեմ։ Արդյոք այդ քաջությունը կունենար, թե ոչ, շատ նվազ մակարդակի էր։ Արդյոք երկրորդ փուլի հնարավորության քաջությունը կունենար, մի փոքր ավելի բարձր։ Բայց մանդատների բաշխման կարգի հետ կապված հարցը, դա նույնիսկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար ակնհայտ էր։ Այսինքն Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ցանկացած անդամ գիտակցում է, որ վաղ թե ուշ այս հարցի վերաբերյալ իրենք ստիպված են լինելու տալ պատասխաններ, որովհետև երբ անվավեր է ճանաչվում ընտրական տեղամասի արդյունքները Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախաձեռնությամբ, որը էական ազդեցություն է ունենում ընտրության ընդհանուր ելքի վրա, պետք է լիներ վերաքվեարկություն, բայց դա չեղավ։ Այն, որ այդ ամենը շտկելու հնարավորություն ուներ սահմանադրական դատարանը, եւ ես ինչ որտեղ հակված եմ կարծելու, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ էր ցանկանում, որ այդպես լիներ, անդամները, որ հետագայում այդ հարցադրումները իրենց չներկայացվեն։ Հայաստանի հաջորդ քայլերը կասեն։ Հարց եմ տալիս։ Հարցը ձեր։ Չէ, պատասխանեք։ Շատ լավ, ես ընդհանուր առմամբ պատասխանեմ, առաջիկայում կտեսնեք նաև Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի հայտարարությունը, քաղաքական մասով այդքանը կասեմ, դրանից ավելը չեմ ասի, բայց մի բանն եմ ուզում հատուկ ընդգծել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր այն հայրենակիցներին, ովքեր այս օրերին հետևում էին Սահմանադրական դատարանում տեղի ունեցող նիստերին, աջակցում էին մեզ այս ողջ ընթացքում, թե նախորդիվ դրան, թե այս ընթացքում։ Ընդհանրապես մեր հայրենակիցներին ես ուզում եմ իմ երախտագիտության խոսքը ասել, որովհետև մենք ունենք ֆանտաստիկ հայրենակիցներ։ Մենք պարզապես ունենք մի իրավիճակ, որ մեր հայրենակիցներին նաև կարողանում են վախեցնել, տեղ-տեղ կենսաթոշակով կաշառել։ Ցավոք այդպես է։ Բայց մի բան էլ նաև բոլոր այն ընդդիմադիր մեր հայրենակիցներին, ովքեր իրենց քվեն տվել էին ընդդիմադիր ուժերին։ Սիրելի հայրենակիցներ, Իմացեք, որ այն հայտարարությունը, որը տեղի էր ունեցել, որը զրպարտչական էր, որը վիրավորական էր, որը անընդունելի էր, իբրև ընտրակաշառքների հետ կապված, հերքվեց Սահմանադրական դատարանում։ Եթե այսպես ձևակերպեմ, եթե կար մի կարևոր հանգամանք, որ կարող էր արձանագրվել այս Սահմանադրական դատարանում նիստերի ընթացքում, դրանցից մեկը նաև թող դա լինի, որովհետև քաղաքացիական պայմանագիրը ուղիղ հրաժարվեց իրենց այդ հայտարարությունից, ինչ որ իմաստով վերականգնելով մեր հայրենակիցների վիրավորված պատիվն ու արժանապատվությունը։ Դա տեղի ունեցավ այս Սահմանադրական դատարանում, քանի որ ընտրակաշառքների հետ կապված այդ ամեն կերպ փչված փուչիկը վերածվեց դրվագային մի քանի դեպքերի։ Պարզվեց, էական ազդեցություն որևէ կերպ չի ունեցել ընտրության արդյունքների վրա։ Մի փոքր խումբ դեպքեր, որոնք կրկին կասեմ առիթից օգտվելով, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի հետ զրո առնչություն ունեցող, զրո։ Պարոն Վարդևանյան, քանի որ Սահմանադրական դատարան դիմած ուժերից շատերը արդեն իսկ կանխատեսում էին Սահմանադրական դատարանի որոշումը եւ հայտնել էին, որ որոշումից հետո իրենց նաեւ մանդատները վերցնել չվերցնել, դա դուք նշեցիք, որ հայտարարությամբ հանդես կգան, բայց պատրաստ է որոշումը արդեն իսկ։ Ոնց դուք տեսաք, մենք ի տարբերություն քաղաքացիական պայմանագիր կուսակցության այդ մշակույթը փորձում էինք իսկապես, որ ձևավորվի Հայաստանում, որ դեռևս Սահմանադրական դատարանի որոշում չլինելով, որևէ նման մի հանգամանք հաստատված չհամարվի։ Եղավ որոշումը, ըստ դրա արդեն կլինի նաև հաջորդիվ գործողությունները։ Այլ հարց, որ մենք բոլոր հնարավոր սցենարները դիտարկում ենք իհարկե, բայց վերջնական որոշումները բնականաբար պետք է կայացվեին այս որոշումից հետո։ Այսքանը, սիրելի գործընկերներ, վերջին հարցը։ Շատ լավ, նախավերջին Սահմանադրական դատարանի մասին օրենքում այդ մանդատների վերաբաշխումը, օրինակ, ինչ կարող էր անել, ճանաչեր արդյունքներն անվավեր եւ ինքը վերաբաշխեր մանդատները։ Տեսեք, գործընկերներ, իրավական առումով պարզաբանեմ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ընդունած խայտառակ որոշումն էր, որ Սահմանադրական դատարանի արդարադատության առարկան էր։ Այդ որոշումը ճանաչվում էր անվավեր, սահմանվում էր մանդատների բաշխման նոր կարգ։ Այն կարգը, որը պարտավոր էր սահմանել Կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Նաև ԲՀԿ-ն, որը անցներ 4% անցողի։ Այո, որովհետև անվավեր եթե չէին ճանաչվում այդ երկու ընտրատեղամասը, երեքն է չեմ ասում, երկուսը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այդ շեմը հաղթահարել էր։ Ի դեպ, ստացվում է առաջին անգամ, սա ի դեպ, թող որևէ մեկը չմեկնաբանի, որ Հայաստանում նախկինում ընտրությունների ժամանակ, ես ասում եմ, խախտումներ չեն եղել։ Խախտումներ եղել են։ Սահմանադրական դատարանը բազմիցս դա արձանագրել է։ Ի դեպ, ի տարբերություն հենց այն անձանց, ովքեր այսօր Սահմանադրական դատարանում պաշտպանում էին այն ընտրական օրենսգիրքը, որը քննադատում էին նախկինում եւ այլն, այդ այսպես ասած կարծիքների փոփոխականությունը դնենք մի կողմ։ Ընտրական օրենսգրքի հետ կապված խնդիրներ Սահմանադրական դատարանը նախկինում էլ արձանագրել է։ Այստեղ խնդիրը ուրիշ բանում է, որ նույն այդ ընտրական օրենսգրքի տրամաբանության ներքո չի եղել դեպք, որ ուժը հաղթահարի ըստ քաղաքացիների քվեի անցողիկ շեմը, բայց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը խլի այն, արգելի անցնել անցողիկ շեմը։ Սա առաջին անգամ էր, սա աննախադեպ էր, թող սա էլ արձանագրվի։ Վերջին հարցը։ Պատրաստվում եք բավարարվել միայն հայտարարություններով, թե կոնկրետ գործողություն։ Հայտարարության մեջ նաև նշվածի վերաբերյալ էլ պատասխան կտեսնեք։ Շնորհակալ եմ, որ ոչ աշխատանքային օրով էլ լուսաբանեցիք այս ամենը։ Շնորհակալ եմ։